Hur ser kamor? Repet era gana banak mereka. Իսկ քեզ վերցնի հետո աշխատակիցներ չէ՞ անորոշ այլ մնուկը։ Մի ամի դարձեք, եթե սեփականատեր ենք ունենում, արդեն աշխատում եք աշխատողի պարտքերի հարցը լուծում եմ, արդեն էլ ուրախ զվարթ գալիս է աշխատում իր աշխատավարձստանում։ Դուք ինձ ասեք, որ դուք շարունակեք այդտեղ աշխատել։ Ես 100% համոզված չեմ, բայց իմ իմացած ինֆորմացիան եւ գործընթացը ինձ տրամադրում է լավատեսության։ Խոստացել եմ մի աշխատավարձ մինչեւ ամսվա վերջ մի աշխատավարձ էլ մի ուս աշխատանք ամսվա վերջ։ Իմ աշխատանքից խաբուցին նշանակ չունի։ Ես ուտից մինչև 4 զավուտի դեպը պետք է նստեմ։ Չթողեմ զավուտ մարդ մտնի մարդ ուստի։ Չէ, չթողելու իրավունք չունես, ով որ կուզի կմտնի, ով որ էլ կուզի չի մտնի։ Չթողելու իրավունք չունես, ամեն մարդ ինքնավորություն ունի։ Ոչ թե մարդ, այլ ոչ մեկի տրանսպորտ։ Gracias.